Ադրբեջանը ինքը կրակում է, ինքը մամուլի հաղորդագրություն տալիս եւ հետո այդ ձևավորված տեղեկատվական հոսքի վրա ինչ որ գործողություն է անում, ինչ որ սադրանք, ինչը մենք տեսել ենք արդեն բազմիցս, հա, նոյեմբերի 9-ից հետո 20 թվականի եւ ասում է որ պատասխան քայլեր ձեռնարկվեցին, պատասխան գործողություններ արվեցին, չգիտեմ ինչ օպերացիա իրականացրեցինք, հա, օրինակ անցյալ տարվա Լաչինի միջանցքի օպերացիան նույն, դրանից հետո սեպտեմբերի ագրեսիան, այսինքն մենք միջազգային հանրությանը մեր գործընկերին անդադար տեղեկացնում ենք. Առաջինը որ հայկական կողմից որևէ ագրեսիվ գործողություն չկա եւ երկրորդը որ այդ գործողությունը իրականացում է Ադրբեջանը, տեղեկատվական հենք ձևավորելով, որպեսզի նոր գործողություն իրականացնի։ Այստեղ նաև կարևոր է, որ խաղաղապահ զորախումբը լինի զգոն, պատրաստ լինի ցանկացած սադրանքի։ Բայց արձանագրում են, չէ, որ սադրանքները դեռ հենց Ադրբեջանը։ Բացի ԱԳՆ-ի հայտարարությունը, նաև ամեն օր հա տեղեկատվական այդ բուլետինը, այսպես կոչված կա ռուսական խաղաղապահ զորախմբի, որտեղ նույնպես նշվում է, որ տեղի ունեցել հրադադարի ռեժիմի խախտում։ Այսինչ ուղությամբ, այսինչ ուղությամբ նաև բայց այսօր կա նաև մեր ՊՆ-ի հայտարարությունը, որ սոտքի ուղությամբ նորից կրակոցներ կան, ականանետ է կիրառվել քանի օր առաջ, այսինքն անդադար այս սահմանային անհանգստությունները մենք ունենք։ Այն որ Ադրբեջանը անընդհատ փորձում է այդ սահմանային անհանգստությունները պահպանել, հասկանալի է, բայց այս դեպքում երբ ինտենսիվ բանակցություններ են ընթանում, չի աշխատ վերջին հանդիպումը, որը հետաձգվեց, սա Ադրբեջանը անում է ինչի համար, որպիսի լայնամասշտաբ պատերազմ սկսի, որովհետև օրինակ բանակցությունները տեղից չեն շարժվում, թե ընդհակառակը բանակցությունները ինչ որ կետից սկսել են տեղից շարժվել եւ Ադրբեջանը փորձում է խոչընդոտել դրա հետագա ընթացքը, որն է պատճառը։ Գիտեք, դա արդեն պրակտիկա է դարձել, որ բանակցություններից առաջ հարցակումներ են տեղի ունենում, կրակոցներ, հա։ Նաև հետո փոքրամասշտաբի մասին չի խոսում։ Ամեն մի հանդիպման ժամանակ, այո, փոքրամասշտաբի մասին են խոսում, եւ երբ որ վակում է առաջանում բանակցային, այդ ժամանակ նաև լայնամասշտաբ է եղել։ Բայց գոնե սեպտեմբերյան հարցակման մասին կարող եմ ասել, որ օգոստոսի 30-ին եղել է Շարլ Միշել, Փաշինյան, Ալիև հանդիպումը, որից հետո 12 օր անց, հա, մի 10 օր տալիս էին տեղեկատվական դաշտում լուր էին տալիս, որ այ հայկական կողմերը կրակում են, բան, որից հետո եղավ այդ մեծ ագրեսիան։ Հիմա չենք կարող ասել, որ կա բանակցային վակում, որովհետև շատ ինտենսիվ են բանակցությունները ընթանում, բայց այդ ընթացքում բնականաբար փորձ է արվում հայկական կողմերի նկատմամբ ճնշում գործադրել։ Եվ այդ ճնշումը գործադրվում է ինչպես՝ հողի վրա տարատեսակ ագրեսիվ գործողություններ իրականացնելով, որը նաև ուղեկցվում է տեղեկատվական արշավով, որը շատ կարևոր է, միջազգային հանրությանը անդադար իրազեկելով իրենց կեղծ նարատիվները։ Եվ այդ տեղեկատվական արշավի դեմ բնականաբար մենք պետք է առնենք, դեմը մենք պետք է առնենք, եւ ԱԳՆ-ի հայտարարությունը հենց դրա մասին է։ Բայց նաեւ այլ խողովակներով այդ արշավի դեմ գործողությունը իրականացվում։ Բայց հայկական կողմը բանակցությունների սեղանին ճնշվում է Ադրբեջանի գործողությունների հետևանքով։ Ես չէի ասի, որ ճնշվում է, բայց այդ որպես ճնշում սահմանային հարցակումները, դա Ադրբեջանի գործիքներից մեկն է, ինչը հայտնի է։ Ավելին ես ասեմ, նրանք նաև հրապարակային են դա միշտ ասել, որ այ մենք հողի վրա իրավիճակը կփոխենք եւ դուք վերջին սպառնալիքները բկավալի եւ դուք այսպես կանեք, դուք այնպես կանեք։ Ու վերջին ամենացցուն դեպքը դա Ադրբեջանի նախագահի հայտարարություններն են Լաչինում, իր մամուլի ասուլիսին կամ ոչ իմ ելույթում, որտեղ նա բազմաթիվ սպառնալիքներ են չացրել, ինչին մանրամասն եղել է եւ արձագանք Հայաստանի Հանրապետության կողմից եւ նաեւ Մոլդովայի վերջին հանդիպման ժամանակի արձագանք։ Պարոն Մարոյան, մենք ընդունեցինք, գիտություն ընդունեցինք, որ բանակցությունները ինտենսիվ են, դուք էլ եք ասում, եւ ասում եք, որ վակում չկա, բայց այդ բանակցությունները որևէ արդյունք տալիս են։ Դեք բանակցությունների արդյունքը մենք խոսում ենք նաեւ վերջնացյունքի մասին, չէ՞։ Վերջնացյունքը պետք է լինի, որ բոլոր մեր միջև եղած խնդիրները կարգավորվեն։ Ինչպես պետք է կարգավորվեն։ Դա վերջնարդյունքում, բայց ընթացիկ ինչ որ հարցեր պետք է հասկանանք, չէ՞, կարգավորվելու։ Այսինքն օրինակ ունենք, գիտեմ, այս բանակցային մենյուում, հա, 15 հարց օրինակ։ Այդ 15 հարցերը մեկ օրում բնականաբար չեն հասցեագրվում, չէ՞։ Եվ բանակցությունների ընթացքում քայլ առ քայլ պետք է շարժվել առաջ, ամեն հարցին որևէ լուծում գտնել և գնալ առաջ։ Հիմա բանակցային գործընթացը քանի որ ինտենսիվացած է հիմա, ես պետք է ասեմ, որ դա տեղում կանգնած չէ, այսինքն քայլ առ քայլ լուծումներ են գտնվում և շարժվում ենք առաջ, բայց երբ կլինի այդ վերջնարդյունքը, որևէ մեկը չի կարող ասել, որովհետև դեռևս շատ կնճռոտ հարցեր լուծման անհրաժեշտ արժևում են, այդ հարցերը լուծված չեն, դրա համար էլ կան բանակցություններ։ Իսկ որ հարցերն են մինչ այս ժամ համաձայնեցվել
Հնչեց դրա հակադարձումը, որ ոչ, որևէ համաձայնությունը ստեղության ձեռք չի բերվել կոնկրետ այդ քարտեզների շուրջ։ Սա արդեն հակասություն է։ Այստեղ պետք է այս հարցը փորձեմ բանանել, ուղղել, որովհետև երկու տարբեր բաների մասին ենք խոսում։ Փոխադարձ իրար ճանաչելը դերևս քարտեզների մասին չէ։ Նկատի ենք սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա պետք է տեղի ունենա այս, այո։ Այսինքն փոխադարձ ճանաչումը մի գործընթաց է, քաղաքական մակարդակում արված հայտարություններ, ինչ վերաբերում է այն քարտեզին, որը հիմք պետք է ծառայի սահմանագծման և սահմանազատման համար, այդ մասով է, որ Ադրբեջանը Կիշինյովում տեղի ունեցած հանդիպումից հետո հայտարարում է, որ մենք չենք պայմանավորվել կոնկրետ քարտեզ։ Բայց Միշելը հայտարարեց, չէ՞, բայց քննարկման ժամանակ, բնականաբար, քննարկման ժամանակ 1975 թվականի Սովետական խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզի մասին է խոսք գնացել, ինչը քննարկման ժամանակ ընդունվել է որպես հիմք կընդունվի, հիմքում եկեք դիտարկենք 75 թվականի քարտեզը։ Ադրբեջանը ասել է, այո։ Հիմա Ադրբեջանը հայտարարում է, որ ոչ բան, այսինքն տեսեք Շարլ Միշելի հայտարարությունը այն մասին է, ինչի մասին խոսակցությունը եղել է։ Հիմա մեծ հաշվով Ադրբեջանի հայտարարությունը պետք է արձագան գտնի նաև Եվրոպական միության նախագահի այսինքն պարոնական Քիշնևում բանակցությունների ընթացքում քննարկվել է որ 75 թվականի քարտեզը պետք է հիմք ընդունվի սահմանների սահմանազատման սահմանագծման համար հետո ադրբեջանական կողմը ասում է որ նման քննարկում չի եղել այդ քարտեզը չենք քննարկել այո ոչ վերջնական բայց քննարկվել է որ հիմքում կարող է լինել այդ քարտեզը չէ եւ դրա հիման վրա Շարլ Միշելը արել է հայտարարություն Հիմա Ադրբեջանն ասում է, չեմ ենք որևէ բան չենք պայմանավորվել։ Հիմա կգանք ասեն, որ վերջնական դա չենք պայմանավորվել, կգանք ասեն, որ հա մոտավորապես քննարկել ենք։ Ինչպես ես ձեզ կարող եմ հիշեցնել Վաշինգտոնում Արմեն Գրիգորյանի, Հիկմետ Հաջիևի եւ Մայք Սուլիվանի հանդիպումը, որտեղ հստակ արձանագրվել էր, որ պետք է լինի միջազգային մեխանիզմ Լեռնային Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղում բնակվող հայության իրավունքների անվտանգության ապահովման եւ նաեւ որոշակի քննարկումներ սկսելու հետ կապված որից հետո Ադրբեջանը հայտի հայտարարեց որ մենք որևէ մեխանիզմ չենք պայմանավորվել բայց քննարկել ենք նախկինում իրենք պնդում էին որ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հետ կապված որևէ հարց մենք չենք քննարկում դա մեր ներքին գործն է մենք ինչի պետք է ձեր հետ քննարկենք իսկ ստացվում է նաև քննարկում են հրապարակային հայտարարություններ անում այո հիմա քանի որ արդեն հստակ էր որ քննարկվելա ավելին պայմանավորություն կա ձեռք բերված ստիպված եղան ասեն որ այո քննարկվել է, բայց որևէ բան չենք պայմանավորվել։ Հիմա նույնը քարտեզի պատմությունն է, որ չէր կարող չէ Շարլ Միշելը աներ հայտարարություն, որը ընդհանրապես չի խոսվել, չի քննարկվել, դրա վերաբերյալ որևէ քննարկում չի եղել։ Բնականաբար եղել է, բնականաբար եղել է ընկալում, որ դա կընդունվի որպես հիմք, բայց Ադրբեջանը ասում է, չէ, մենք դա չենք պայմանավորվել։ Բայց ես ձեզ ասեմ, որ դրական այն է այստեղ, որ առաջին անգամ նման բարձր մակարդակում ինչ որ քարտեզի մասին խոսակցություն է գնացել, հստակ, կոնկրետ Այդ քարտեզը 75 թվականի Ռուսաստանի Դաշնության կամ խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզն է։ Հիմա ասում են, որ չենք պայմանավորվել, կշարունակենք աշխատել, որ այդ քարտեզը ծառայի հիմք։ Դա իրավական հիմք ունեցող քարտեզն է, որի մասին օրինակ վարչապետն ասում էր, կգնանք այն քարտեզների հետևից, որոնք ունեն իրավական հիմք։ Սա է այդ հիմք ունեցող քարտեզը։ Քանի որ մենք պայմանավորվել ենք Ալմատայի հրճակագրով առաջնորդվել, իսկ ինչ ասում Ալմատայի հրճակագիրը։ Ասում է, որ խորհրդային միության երկրների խորհրդային միության հանրապետություններ ես ձևակերպեմ, հա, ադմինիստրատիվ սահմանները մենք փոխադարձաբար ճանաչում ենք որպես այսուհետ պետական սահմաններ։ Հիմա այդ այսուհետ պետական սահմանները
ինչպես ենք նայում, այդ որ պետական սահմաններն են։ Այդ խորհրդային միության 75 թվականի քարտեզով հստակ երևում է, թե որ սահմանների մասին է խոսքը գնում։ Եվ ըստ էության, երբ որ սովետական միությունը փլուզվել է, այդ ժամանակվա ելակետային քարտեզ կարելի է համարել 75 թվականի քարտեզը։ Եվ դրանից հետո փոփոխություն։ Իսկ մենք նաև դրա հիմքով ենք ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86.600-ով եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը արդեն Ադրբեջանի կողմից 29.800 քառակուսի կիլոմետրով, ճիշտ է։ Եվ դա այդ հայտարարությունը մեկ է։ Ադրբեջանը կոնկրետ այստեղ համաձայնություն ունի, այսինքն կողմերը այս մասով համաձայնություն ունեն իրար հետ։ Քաղաքական մակարդակում այդ հայտարարությունը արված է եւ ունեն, բայց դա չի բացառում, որ հիմա կարող հաջորդ օրներ հայտարարեն ասեն, չէ, դա էլ չեն համաձայնում։ Այդ ամեն ինչը քաղաքական մակարդակում է քննարկվում։ Այդ համաձայնությունները պետք է դառնան խաղաղության եւ Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունների կարգավորման պայմանագրի մաս։ Երբ որ կլինի այդ պայմանագիրը, կստորագրվի, քաղաքական մակարդակից այդ հայտարությունները կվերածվեն արդեն իրավական մակարդակի փաստաթղթերի եւ դրանք կսկսեն վավերացման գործընթաց։ Հիմա մենք այն մակարդակում ենք, որ դերևս բանակցություններ են ընթանում եւ արվում են քաղաքական հայտարարություններ, որոնք շատ կարեւոր են իրավական ձևակերպումների համար։ Որտեւ սկզբից մենք քաղաքական մակարդակում բան ենք պայմանավորվում եւ հետո տալիս ենք իրավական ձևակերպում։ Իսկ դա թղթավորված չի, փաստաթղթավորված չի, սեղանին չկա հստակ մեր կողմի դիրքորոշումները, իրենց կողմի դիրքորոշումները եւ այդ դիրքորոշումների մեջ քննարկումներ են ընթանում։ Այդ դիրքորոշումները պետք է ձևակերպվեն պայմանագրում։ Խաղաղության պայմանագրի նախագիծ կա։ Եվ այդ նախագծում աշխատանքներ տարվում են, բայց նախագծում կարտացոլվեն այն բոլոր պայմանավորվածությունները, որոնք որ այլևս կլինեն անվիճարկելի։ Իսկ անվիճարկելի կլինեն այն հայտարարությունները, որոնք որ չեն վիճարկվում, չէ՞։ Հիմա այդ process-ը գնում է։ Հիմա դեռևս մենք չունենք օրինակ հստակություն քարտեզի վերաբերյալ։ Այ երբ որ կլինի, որ Ադրբեջանը չի վիճարկում, ասում եմ, լավ, մենք համաձայն ենք, վերջնականապես համաձայն ենք, որ մենք կանենք սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Հիմքում ունենալով 1975 թվականի քարտեզը, դա բնականաբար կարձանագրվի այլևս նախագծում։ Հիմա այդ քննարկումներն են գնում։ Եվ ես մյուս կողմից նաև այլ բան կա, որ Ադրբեջանը, երբ որ վիճարկում է, մենակ ասում է, ոչ, մենք չենք վարնորել 1975 թվականի քարտեզը, նրանք չեն ասում, բա որ քարտեզն են իրենք առաջարկում։ Ինչ որ ընդհանուր գծերով բաներ են խոսում, պատմական բան, բայց քանի որ մենք ունենք հստակ իրար ճանաչման վերաբերյալ քաղաքական հայտարարություն, այլևս հնարավոր չէ նաև հողմանել պատմական քարտեզներին, որտեղ իրար ճանաչման մասին հայտարարությունը խոսում է խորհրդային միության քարտեզների մասին, որտեղ Ալմատայի հռչակագրի հիման վրա է իրար ճանաչման process-ը գնում։ Պարոն Մարկյան, կողմերը իրար անընդհատ ու փոխադարձ ուղարկում են այն նախնական, այսպես ասած, խաղաղության պայմանագրի թուղթը, որը որ պիտի դառնա համաձայնության առարկա։ Մենք ենք ուղարկում, իրենք են ուղարկում, բայց այստեղ հարց կա՝ բովանդակությունը ինքնին այդ թղթի մեջ եղած փոխվում է որևէ ձևով, երբ օրինակ Ադրբեջանը ջնջաց հետ է ուղարկում կամ մենք ջնջաց հետ ենք ուղարկում իրենց։ Թե ուղղակի մենք շարունակում ենք մեր ընդդումները, իրենք շարունակում են իրենց հակադարձությունները ու հակառակ process-ը։ Հարցեր կան, որ մենք շարունակում ենք մեր ընդդումները, իրենք շարունակում են իրենց ընդդումները։ Հարցեր կա, որ այդ բանակցային գործընթացը։ Ինչու է համաձայնություն գոնե ինչ-ինչ հարցերի շուրջ։ Այո, օրինակ Վաշինգտոնում եղել է առաջընթաց եւ ինչ-ինչ հարցերի շուրջ եղել է առաջընթաց։ Բայց ինչպես արդեն խոսեցինք, շատ կարեւոր առանցքային հարցերի շուրջ դեռ մենք չունենք վերջնական պայմանավորություն։ Եվ ինչի՞ է մարաբանակցային գործընթացը, այդ ձեր նշած իրար ուղարկելը, հետո հանդիպել մարամասն կետ առ կետ քննարկելը, որ մենք ինչ նկատի ունենք այս ասելով, դուք ինչ նկատի ունեք այս ասելով։ Եվ ես ինչ որ նկատի ունենք, ինչպես ենք ձևակերպում փաստաթղթում։ Այն ինչպես պետք է ձևակերպել, որ այն ապագայում տարանթերցումների տեղի չտա։ Ավելին, երբ որ ձևակերպենք, ինչպես ենք հետևելու դրանց իմպլեմենտացիային։ Երբ որ ձևակերպենք եւ հետևենք, ով է երաշխավորը այս իմպլեմենտացիայի, որտեղ հայկական կողմը նաեւ երաշխավորների կամ երաշխիք ունենալու ինստիտուցիոնալ առաջարկ է անում։ Այսինքն մենք ինչ մեխանիզմ ենք ներդնում պայմանագրի իրականացման։ Ադրբեջանը դրան կտրուկ դեմ է։ Այս պահին չունենք համաձայնություն։ Միջազգային համայնությունում դրա ընկալումը կա։ Գիտեք, ես կարծում եմ, որ հիմա մենք մի աշխարհում ենք ապրում, որտեղ որևէ մեկը որևէ բանի հետ կապված չի ուզում որևէ հարցով երաշխավոր լինել, կամ եթե ուզում էլ է դրա երաշխավոր լինելու հանգամանքը անդադար վիճարկելի է, որտեղ այսօր մենք մի իրավիճակում ենք, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ձևավորված աշխարհակարգը մեր աշխարհը առաջ կարելի ասել ոչ թե փլուզվում է, փլուզվել ավարտվել է, փլուզվել է ուղղակի։